NATO-ի անդամ բոլոր 30 երկրների առաջնորդները Բրյուսելում են։ Մեկնարկել է NATO-ի գագաթնաժողովը, որն առաջին դեմ-առ-դեմ հանդիպումն է 2018 թվականից ի վեր։ Քննարկվելիք հարցերի օրակարգը ընդարձակ է. Աֆղանստանից զորքի դուրս բերում, Դաշինքի բյուջե և անդամ երկրների հատկացումներ, Ռուսաստանի և Չինաստանի հետ հարաբերություններ։ Գագաթնաժողովի շրջանակում նախատեսված միջոցառումներում անդրադարձ է կատարվելու նաև NATO 2030 բարեփոխման ծրագրին, կլիմայի փոփոխության, ահաբեկչության, կիբերհարցակումների, նոր տեխնոլոգիաների հետ կապված սպառնալիքներին։ Մենք հանդիպում ենք մեր Դաշինքի համար առանցքային պահի, աշխարհակաղակական մրցակցության աճի, տարածաշրջանային անկայունության, ահաբեկչության, կիբերհարցակումների և կլիմայի փոփոխության ժամանակաշրջանում։ Որևէ պետություն ի վիճակի չէ միայնակ հաղթահարել այդ մարտահրավերները։ Ես ուզում եմ շեշտել, Եվրոպան և Հյուսիսային Ամերիկան միայնակ չեն։ Մենք միասին ենք ՆԱՏՕ-ում։ Այս սեղանի շուրջ հավաքված երկրներն աշխարհի ամենաուժեղ ժողովրդավարական երկրներն են, որոնք ներկայացնում են ավելի քան 1 միլիարդ մարդու, աշխարհի տնտեսական ներուժի կեսը և հզորության կեսից ավելին։ Երբ մենք միասին ենք, մենք կարող ենք հաղթահարել մեր անվտանգության ցանկացած սպառնալիք։ Գագաթնաժողովում պաշտոնապես ընդունվել է Դաշինքի նոր բազային փաստաթղթի ռազմավարական հայցակարգի մշակումը սկսելու որոշում, որով պատմության մեջ առաջին անգամ ՆԱՏՕ-ն մտադիր է հայտարարել ոչ միայն Ռուսաստանի, այլև Չինաստանի զսպմամբ զբաղվելու իր հավակնությունների մասին։ Գագաթնաժողովից առաջ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հանգամանալից զրույց է ունեցել թուրք գործընկերոջ հետ։ Հանդիպումից առաջ Մակրոնն ասել է, որ մտադիր է Էրդողանի հետ քննարկել ՆԱՏՕ-ում դաշնակիցների վարքագծի կանոններն, ինչպես նաև իրավիճակը Սիրիայում, Լիբիայում և Լեռնային Ղարաբաղում։ Մակրոնը նաև ՆԱՏՕ-ին կոչ արել հստակեցնել դիրքորոշումը Ռուսաստանի նկատմամբ։ ՆԱՏՕ-ի գագաթնաժողովը Դաշինքին Ուկրաինայի և Վրաստանի անդամակցության վերաբերյալ որևէ հնարավոր կամ հստակ ժամկետներ չի հաղորդելու, սակայն ՆԱՏՕ-ի դուրը միշտ բաց է մնում, հայտարարել է Դաշինքի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ ՆԱՏՕ-ն իր պատմության մեջ առաջին անգամ համաձայնեցրել է կլիմայի պաշտպանության հարցով գործողությունների ծրագիրը, նշված է գագաթնաժողովի արդյունքներով հայտարարության վերջնական նախագծում։ Ծրագրի նպատակն է մեղմել մոլորակի վրա կլիմայի փոփոխության հետևանքները։ Կլիմայի փոփոխությանը հարմարվելու համար ՆԱՏՕ-ն մտադիր է հաշվի առնել այդ գործոնն իր գործունեության ամբողջ սպեկտրում, սկսած պաշտպանության պլանավորումից և ներուժի զարգացումից մինչև քաղաքացիական պատրաստվածություն և վարժանքներ։ Մերի Ներսիսյան, Լուրեր։